Վարչապետը շնորհավորել է հայրենակիցների Սուրբ Զատիկը։ Քաղաքական խորհրդակցություններ Հայաստանի եւ Վրաստանի արտգործնախարարությունների միջև։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը վրացի գործընկերների հետ քննարկել է երկկողմ գործակցությանն առնչվող հարցեր։ Երկրաշարժ Վանում այն զգացվել է Երևանում, Շիրակի եւ Արարատի մարզերում 2 բալ ուժգնությամբ։ Ջայշան շնորհակալություն է հայտնել Հայաստանին Իրանից հնդիկ ձկնորսների տարհանմանն աջակցելու համար։ Փեզեշքյանը շնորհակալություն է հայտնել Ալիևին եւ Ադրբեջանի կառավարությանը աջակցության համար։ Արաքչին հերքել է Միացյալ Նահանգների հետ բանակցություններից Իրանի հրաժարվելու մասին պնդումները։ Իրանը եւ Իսրայելը փոխադարձ հարվածներ են հասցրել։ Իրանում հայտնել են Բուշեր ատոմակայանին հերթական հարվածի մասին։ Բուշերի այեկին հարվածը կկործանի կյանքը Պարսից ծոցի երկրների մայրաքաղաքներում, այլ ոչ թե Թեհրանում, առաքչի։ Իրանի Բուշեր այեկի տարածքում հարվածից հետո ճառագայթման մակարդակը չի բարձրացել։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալություն։